բանակցի։ Դա նա չի կարողացել անի թե իր ընդդիմության հետ, թե իր ընդդիմախոսների հետ, իր կուսակցության մեջ, նաև դա չի կարող նա անել մեր հարևան երկրների հետ։ Այս իսկ պատճառով նա փչացրել է հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, փչացրել է հարաբերությունները Վրաստանի Հանրապետության վարչապետի հետ, ինչի մասին մեր հասարակությունը չգիտի։ Եւ հիմա ման է գալիս նոր ընկերներ, ի դեմս Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Սակայն նա գիտի կամ չգիտի, որ դա նրանք մեզ որպես ընկեր երբեք չեն կարող լինել, այլ նրանք մեզ օգտագործելու են այս ամբողջ պրոցեսի մեջ եւ վերջում ասելու են, որ Փաշինյանը այս թուղթը ստորագրել է, դուք ստիպված եք սա անել։ Դուք բանակցային կարողություններ չունեք։ Ձեր միակ կարողությունը մարդկանց վիրավորելն է, մարդկանց հասցեին վատ խոսալն է եւ արժեզրկելն է մյուս մարդկանց աչքերին։ Դուք մեծ մասնագետ եք վարկաբեկման։ Դա ձեր մոտ կարող եմ ասել, որ շատ լավ է ստացվում։ Բայց արդյոք դա բավարար է լավ բանակցող լինելու համար։ Մենք տեսանք վերջի 3 պատերազմի արդյունքում, որը դուք բերեցիք ձեր բանակցային տաղանդների հաշվին մեր երկիր, որ ոչ։